Բարև բոլորին, այս տեսանյութում լուսնային երրորդ օրվա վերաբերյալ է, որը սկսվում է ապրիլի 10-ին ժամը 06:55 րոպեից մինչև ապրիլի 11-ը ժամը 07:08 րոպե։ Օրվա գույները դա դեղինն է, մանուշակագույնը և կապույտը։ Օրվա քարերը՝ ակվամարինը և ռուբինը։ Օրվա կարգախոսը՝ դա ամեն ինչի հիմքում ընկած է ներդաշնակությունն ու հանգստությունը։ Իսկ օրվա խորհրդանիշը դա ընձառյուծն է, լեոպարդը։ Երրորդ լուսնային օրը գործողությունների ժամանակն է։ Ավելի լավ է շուտ արթնանաք, որպեսզի կարողանաք հնարավորինս շատ լավ ու օգտակար գործեր անել։ Պասիվ մարտիկ նման օրը դառնում է շատ խոցելի և շատ կասկածամիտ։ Կարող է ձեզ շուրջ շատ լարվածություն և ագրեսիա զգաք։ Հարկավոր չէ այսօր պասիվ լինել, դա կարող է վատ անդրադառնալ առողջության վրա։ Այսօրն անցկացրեք, պետք չէ մտածել, պետք է գործել կարգախոսի ներքո։ Այդ օրը մեր վախերը կարող են ավելանալ։ Եթե կա վախ, ուրեմն ամեն կերպ հետաձգում ենք մեկ այլ օր, հետո կվախենաք, բայց ոչ հենց այսօր։ Երրորդ լուսնային օրը հարմար է մարտարվեստով զբաղվելու համար։ Բարինպաստ է նրանց համար, ովքեր գնում են երկար ճանապարհորդության։ Անձնական կյանքի համար օրն այնքան էլ ռոմանտիկ չէ, որ հանդիպեք, այդքան էլ կարող է միմյանց նկատմամբ սիրով չլինեք։ Հարկավոր է ավելի շատ շփվել ընկերների, գործընկերների, ծանոթների, հարազատների ու պարզապես համախոհների հետ։ Այսօր նաև մեկ խորհուրդ ունեմ երիտասարդ աղջիկներին, որ չտրվեք գայթակղությանը, քանի որ դրանից հետո ձեզ հետ չեն ամուսնանա։ Կարծում եմ հասկանալի է ինչի մասին է խոսքը։ Եթե ամուսնանաք, այն ամուր չի լինի և շատ արագ կամուսնալուծվեք։ Եթե սիրում եք ճանապարհորդել, թափառել, զբոսաշրջային ճանապարհորդություններ կատարել, ապա այդ զույգերի համար հիանալի օր է։ Լուսնային երրորդ օրը ծնված երեխաները նախանձելի էներգիա ունեն։ Նրանք դառնում են մարզիկներ, մարզիչներ, զինվորականներ, այսինքն ֆիզիկապես լավ զարգացած մարդիկ։ Լուսնային երրորդ օրը բեղմնավորված երեխան կարող է լինել խիզախ մարդիկ։ Դա կարող է լինել կյանքի բոլոր բնակավարներում։ Կարող է սկսել զբաղվել մարտարվեստով, բռնցքամարտությամբ, ինչպես նաև կարող է լինել մի փոքր չարաճճի, չհետևի կանոններին։ Լուսնային երրորդ օրը շատ հարմար է տուն կառուցելու համար։ Շատ լավ է այսօրը ջրհոր փորելը, նաև կատարել տան վերանորոգման ցանկացած տեսակ։ Լավ է նաև դանակներ սրել և մետաղով աշխատել։ Առողջություն։ Երրորդ լուսնային օրը հիանալի է վատ սովորություններից ազատվելու համար։ Օրինակ ծխելը թողնելը շատ ավելի հեշտ կլինի, քան մյուս օրերին։ Այսօրը զգայուն են գլխի հետևի մասը, կոկորդը, ականջները, որոնց բուժումը կտրականապես հակացուցված է։ Ցանկացած բացասական միտք վատ կանրադառնա ձեր առողջության վրա։ Բավական վտանգավոր է երրորդ լուսնային օրը հիվանդանալը, խորհուրդ չի տրվում դիմել վիրաբուժական վիրահատությունների և գնալ ատամնաբուժի մոտ։ Անհրաժեշտ է նվազեցնել աչքերի ծանրաբեռնվածությունը, քանի որ այս ժամանակահատվածում դրանք հատկապես խոցելի են։ Քիչ կարդացեք, քիչ դիտեք հեռուստացույց, քիչ աշխատեք համակարգչով։ Ավելի լավ է պարզապես հանգստանալ կամ զբոսնել մաքուր օդում։ Երրորդ լուսնային օրը հարմար է ռիսկային և համարձակ նախագծեր սկսելու համար։ Բայց եթե ձեր որոշումը կայացվել է վախի ազդեցության տակ, ապա ամենայն հավանականությամբ ոչինչ չի ստացվի։ Ավելի լավ է ֆինանսական հարցերը հետաձգել մեկ այլ օրով։ Լուսնային երրորդ օրը պետք է ոչ թե երազել եկամուտների և նյութական բարգավաճման մասին, այլ պայքարել դժվարությունների դեմ և ակտիվ գործել և բոլոր ջանքերը գործադրել նպատակին հասնելու համար։ Շարժվեք միայն առաջ, դեպի ձեր պլանների իրականացումը, թեկուզ դանդաղ, բայց միայն առաջ։ Լուսինը կօգնի հաղթահարել կյանքի դժվարին խնդիրները։ Վախենալու բան չկա, ծուլությունն ու անգործությունը մի կողմ դրեք։ Երրորդ լուսնային օրը մի կտրեք ձեր մազերը, քանի որ դա կարող է բացասաբար ազդել առողջության վրա։ Բացի այդ, ցանրվածքը կարող է վատացնել ձեր ֆինանսական վիճակը։ Սովորաբար կիրակի օրը երազներն իրականանում են ճաշից առաջ, ուրբաթ օրվա երազներն ամենից շատ օժտված են մարգարեական իմաստով։ Շաբաթ օրվա երազները շատ լուրջ են, պետք է հատուկ ուշադրություն դարձնել դրանց։ Հինգշաբթի օրվա երազներն ավելի շատ կապված են աշխատանքի վերադասի հետ կապված հարաբերությունների հետ։ Կողը գրի առնել սա ձեզ մոտ, որպեսզի երբ որ այդ օրերին երազ տեսնեք, միանգամից իմանաք ինչի մասն է խոսքը։ Լուսնային երրորդ օրվա երազները հաճախ դատարկ և անիմաստ են լինում։ Կարող են լինել շատ վառ, պայծառ, բայց իրենից ոչինչ չեն ներկայացնում։
Պետք է պահպանեք բարիությունն ու արդարությունը, ազատվեք կասկածներից եւ ագրեսիվությունից։ Վերահսկեք ձեր մտքերն ու զգացմունքները եւ թույլ մի տվեք ձեզ մտածել բացասականի մասին։ Այսօր կարող եք բույսերի փոքր պատվաստում կատարել, ինչպես նաեւ տնկել։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Հանգիստ ժամանակ անցկացրեք։ Հանգստացեք նաեւ ձեր ստրեսային իրավիճակը, եթե նման իրավիճակում եք հայտնվել։ Ակտիվ սպորտով զբաղվեք։ Եվ ինչից պետք է խուսափեք այս լուսնային օրը։ Լուծել բոլոր ֆինանսական հարցերը։ Իրականացրեք կարևոր բիզնես բանակցություններ եւ միջոցառումներ։ Պայմանավորվեք ռոմանտիկ ժամադրության կամ նաեւ նոր ծանոթություններ։ Վիճել, կոնֆլիկտների մեջ մտնել եւ ագրեսիա ցուցաբերել։ Այս ամենը հակացուցված է այսօր։ Լուսինը գտնվում է առաջին փուլում, դա հիանալի փուլ է բոլորի համար։ Այնինչ որ սկսեք, նա բավականին առաջ կգնա։ Միայն հենց նորալուսնից անմիջապես հետո չեն սկսում, այլ հենց երրորդ լուսնային օրն են սկսում։ Սկսեք ցանկացած գործընթաց, և ձեզ հաջողություն է սպասվում։ Լուսինը դեռ գտնվում է ցուլ նշանում, ես արդեն իսկ այդ մասին խոսել եմ, կարող եք նայել։ Եվ օրը չորեքշաբթի է, Մերկուրի օրն է, ակտիվ օր է, շփումների օր է, ծանոթությունների, ընկերական հանդիպումների, տոնական միջոցառումների, նոր ծանոթությունների, իհարկե լուսնայինով այդքան էլ չի թույլատրվում, կարող եք հաջորդ օրը հանդիպել կամ ոչ այդ լուսնային ժամերին, չնայած ամբողջ օրվա մեջ է, հնարավոր է նաև մեկ այլ երկրում, որ գտնվում եք, ձեզ մոտ արդեն ժամային փոփոխություններ լինեն և կարողանաք ծանոթանալ։ Դե իհարկե սիրային ծանոթությունների մասն է խոսքը, իսկ ընկերական ծանոթությունները իհարկե կարելի է։ Շատ տեղեկատվություն կստանաք, շատ կխոսեք հեռախոսով, առևտրի համար է շատ հիանալի ժամանակ ճանապարհորդության, տեղեկատվական այդպես փոխանցման, փոխանակման հետ կապված նաև բավականին շատ նամակներ կարող եք դուք ինքներդ ստանալ։ Այսքանը սիրելիներս, ձեզ մաղթում եմ հաճելի և խաղաղ օր։